Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, երբ մի տարի առաջ հիմնադրեցինք մեր ձևով շարժումը, ունեինք ընդամենը մի քանի տասնյակ աջակիցներ։ Այսօր արդեն 340 հազար մարդ իր վստահությունն է տվել մեզ, որը մենք պետք է արդարացնենք։ Երկու օրից, ուրբաթ օրը, ժամը 1-ին ցանկանում եմ հանդիպում կազմակերպել մեր ուժի համար ձայն տված մեր հայրենակիցների հետ, որպեսզի իրար հետ մի քանի բան որոշենք։ Չվերցնել մանդատն է ճիշտ, թե վերցնել։ Ճանապարհները, պայքարի ճանապարհների քննարկումը իհարկե օրենքի շրջանակներում, եւ դրանից հետո էլ կարծում եմ, որ կլինի շատ էմոցիոնալ, շատ հախուռն եւ հետաքրքիր քննարկում, հարց ու պատասխան եւ տեղեկատվական առումով նաեւ որակյալ, եւ դրանից հետո ես եւ մեր ընկերները կշարժվենք Սահմանադրական դատարան, որպեսզի պաշտպանենք, քանի որ այդ օրը նիստ է լինելու ընտրությունների կեղծիքների դեմ, որպեսզի պաշտպանենք մեր հայրենակիցների ձայները։ Հանդիպմանը ուրբաթ օրվա Տաշիր Արենայում ժամը 1-ին տեղի ունեցող հանդիպմանը գրանցվելու համար հղումը կտեղադրեմ։